բազարների, ծարաթով պարավ կանգից ախի, մի պախես, անը են արձիվ տղերքը կանգնեն արա խրամատի մեջ արա, ամեն վարկյան թուրքի գնդակը սուլում ակողքներով, այն էս պրոցեսը միջև չնի տեղը, դու վաղվա ուրվա մասին նույնիսկ երազախապ մի եղեք, դրենց պտի հատ-հատ ծծսվեն, ընենց պտի դաստիրակի մարալնի, որ ջայլը գետինը մտնի արա, կանգի շուկա, կանանչի ծախի արա, դը պարա բիծում ենա շնոր արա, ասենք միրկա, բանջարեղենա, արա դեջ ջայլին դեջ, այդ դու հասկանը մեկ ինչից եմ խոսում, ջայլը բրի պուսք ունի, մանգա, վայելի, հետա սահման պայի, մի գործանի, դզող պչողություն, չգիտեմ, էլեկտրիկ, կանդակագործ, ակո տերը ծծսնեմ, բա դու էկուց, որ մի եծացար ինչ ես ըլնելու, լեմը լծե մի բոզի տղա, ջայել ջիվան, արա ինչ գրեյֆրուտ, ինչ տանձու խնձոր, մոր պցի գինն էլ վրեն, ճակին խպած, դեր դու վաղվա օրվա հանդեպ ունես ակնկալիք, այստեղա